Terraform apply-ն նույնպես data ցույց է տալիս, սակայն Terraform apply-ը մենք ավելի շատ գիրառում ենք, երբ ուզում ենք պրակտիկապես այդ ռեսուրսները ստեղծել։ Terraform apply-ի դեպքում մենք հավելյալ պետք է հաստատել, այսինքն Terraform-ը մեզ հարց է տալու. հաստատում ես դա, թե ոչ։ Եվ մենք անելու ենք, սեղմելու ենք, այո, հավակելու ենք yes և սեղմենք enter։ Սակայն Terraform apply-ի դեպքում ոչ error-ella, այսինքն մի ստեղծել է server-ները, այն նույնպես ցույց է տալի, մենք Terraform-ի ռեսուրսների նախագծից է, թե մենք ինչ infrastructure-ն կունենալու։ Այս երկու հրամանները թույլ են տալիս ավելացնել, փոփոխել եւ ոչնչացնել մեր infrastructure-ը։ Visualize execution plan։ Terraform graph հրամանը թույլ է տալիս մեզ գրաֆիկորեն ցեղծել մեր Terraform ռեսուրսների ողջածությունը, քանի որ այն աչքի համար ավելի տեսանելի է։ Terraform graph հրամանով մենք ստեղծում ենք file որը ունի gv extension, այսինքն գրաֆիկի ֆայլ, այդ ֆայլը գրաֆիկորեն կապվածություններով ահա տեսնում եք։ Այսպիսի կոպի տասած նկարը դուք ունենալու տեսնում եք կապվածությունները, թե ինչը ինչի հետ է կապված։ Իսկ գրաֆիկ ծրագիրը կ այդպիսի ծրագիր թույլ է տալիս մեզ նայել այդ ֆայլը։ Այստեղ եթե տեսնում եք ուղանկյուն, դա ցույց է տալիս ռեսուրսը, այսինքն օրինակ այստեղ մենք ունենք AWS ELB ռեսուրսը այն կապված է AWS instance-ի հետ։ Եթե այսպեսի պարաբոլայի մեջը գտնվում, ապա դա ռեսուրսների խումբ է։ Կոպիտ ասած, այս ռեսուրսները կապված են իրար հետ։ Նրանք գտնվում են մի խմբի մեջ։ Ռեսուրսը կապված է այս ռեսուրսների հետ։ Այստեղ տեսնում ենք կ AWS instance-ների խումբը որի մեջ կան aws instance test 1, aws instance test 2-ը եւ aws instance test 3 ռեսուրսները։ Այս նշանը թույլ է տալիս մեզ տեսնել, թե ի՞նչ provider-ն է մեկ օգտագործում, տվյալ դեպքում դա aws-ն է։ Ինչը ռեսուրսների գրաֆը Terraform configuration-ից մենք կարող ենք Terraform graph-ի միջոցով ստանալ այս պատկերը։ Հետո այն ինչը կախվածությունները Այստեղ օրինակ ամենապարզ մաթեմատիկական ողափացությունն է՝ նկարագրված A կապված է C-ի հետ, C կապված է D-ի հետ, D կապված է A-ի հետ, և B-ն միայն կապված է C-ի հետ։ Նույն դեպքում է Terraform-ի Terraform graph հրամանի միջոցով մենք կարող ենք ստանալ այդ կախվածությունների նկարը։ Ահա եւս մեկ օրինակ։ Սա մեր այն օրինակն է, որը քննարկեցինք։ Տեսնում ենք, որ ունենք երեք հատ resource AWS Route 53 ռեսուրսը տենում ենք ունենք AWS ELB ռեսուրսը ունենք AWS Route 53 zonan տվյալ ռեսուրսը ունենք 인스տանսներ որոնք գտնվում են այս խմբի մեջ ունենք այս provider-ը այսքան է այս դասի համար շնորհակալություն